է պարոն Մարության պատրաստության Սիմոնյանը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, իրապես եկեք իրար չփորձենք բան անել, դասեր տալ բան։ Եկեք ուղղակի, որովհետև գիտենք, որ պաստաբան ունի վստահորդ, պատգամավորը չունի վստահորդ, ունի ընտրող կամ չընտրող, չմտնենք այդ, դաշտես ուղղակի ուզում եմ կենտրոնանալ հետևյալ հարցի վրա։ Այդ ուղղակի նշում եք եւ այստեղ էլ է գրված, որ ժողովուրդը չի վստահում այս սահմանադրական դատարանին, Ռայֆ Թումասյանին, եւ բազմաթիվ հարցություններով դուք նաեւ նշել եք, որ քանի որ նրանք ըստ էության մնացել են հեղափոխությունից հետո որպես նախկին իշխանությունների դրած մարդիկ, նշանակած մարդիկ, նաս ծառայություն մատուցած մարդիկ, ժողովուրդը չի վստահում, հետեւաբար 900 քանի միլիոններ, 900 մի միլիարդ, լավ, հա, 900 սխալա, լավ, ձեր խաթեր, պարոն Բադասյան, 630 միլիոն դրամ եկեք տանք այդ մարդիկ գնան։ Հիմա ես հարց ունեմ, մի քանի օր դուք արդեն տեղեկություն ունեք, որ բոլորը գնում են հավոր հաշվարկ։ Չէ, դե հիմա հաշվարկ կարա բերել եք ժողովուրդ, ասես պոտենցիալ, եթե գրեն բոլորը, կարան գնան այս օրենքով։ Հիմա հարց ես հետեւյալն է. Ձեր իշխանությունը եւ ժողովուրդը վստահում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանին։ Ձեր ժողովուրդը, ասենք ձեր իշխանությունը ժողովուրդը վստահում է Արթուր Ջավադյանին, կենտրոնական բանկի նախագահ։ Նույնը վստահում է օրինակ Հաշեքնիշ պալատի նախագահ Սերսաքսյանին, կեր Լևոն Յոլյանին։ Վստահում է օրինակ Վանաձորի մանդատագործությամբ ընտրված քաղաքապետ Մամիկոն Ասլանյանին։ Դուք կամ վստահում եք։ Վստահում է Գյումրի ընտրությունները բոնուսներով, կեղծիկներով ընտրված պարոն Բալասանյանին։ Եվ ես ցանկը կարող եմ շնորհակալ։ Երկու տարբերակ կա։ Տարբերակ A, ասում եք, որ մենք վստահում ենք այս մարդկանց։ Տարբերակ B, եթե չեք վստահում, ինչի՞ չեք վերում նախագծեր, իրանց է փոխտամ գնան, որ այդ տեղերը նորմալ է, հեղափոխությունից հետո եկած, ժողովրդի վստահությունը վայելող, անկաշկանդ, անկախ մարդիկ նշանակվեն եւ ընտրվեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Միրխուրյան։ Մարոքյանի դեպի շատ դինա։ Ես չգիտեմ ինչքանով է այս հարցադրումը առնչվում նախագծին, բայց այդուհանդերձ խնդրեմ, պարոն Միրխուրյան, պատասխանեք։ Դուք այդ իրավունքից կարելի կօգտվեք, չգիտեմ ինչի՞ չեք օգտվել, բայց ամեն դեպքում խնդրեմ։ Պարոն Մարոքյան, իրոք պարոն Վարդանյան, պետք է երկրորդեմ, անկեղծորեն ձեր տված հարցերը սույն նախագծի քննարկման հետ կապ չունի եւ իմ գնահատմամբ։ Եվ ըստ էության, երբ որ դուք ասում եք նախկին իշխանության եւ այլ, այս նախագծի, չէ, ես իշխանությունն ասում եմ, նախկին իշխանությանը ծառայություն մատուցած մարդիկ վստահություն չեն վայելում, նրանց պետք է հանել, էտա շապկեն հիմնավորման դա է։ Հիմա կոնկրետ նախագծ են քննարկում, կոնկրետ նախագծի հիմնավորումների աղբյուրը այդ նախագծին կցված հիմնավորումներն են, որոնք կոնկրետ նշվում է, թե այս նախագծի նպատակը որն է, այս նախագծի նպատակը ես անդրադարձա ճգնաժամին, անդրադարձա անվստահությանը, որովհետև մասնավորապես պարոն Սիմոնյանի եւ պարոն Պետրոսյանի հարցերից առաջացավ անհրաժեշտություն դան անդրադառնալ, եթե բացառապես մնայինք այս օրենքի կարգավորումների եւ հիմնավորումների շրջանակում, ես դրան էլ չանդրադառնա։ Եվ մասնավորապես անձանց վերաբերյալ ուրեմն վստահության վրա չի խարսված այս նախագծի էությունը, այս նախագծի էությունը պայմանավորված է դրանով, դուք քիչ ուշ մտաք, ես նաեւ վկայակոչում եի, հա, հիմնավորդը ուրեմն լսել եք, որ հիմնավորումները նաև վկայակոչեցի համանդրական փոփոխությունների 2015 թվականին, որում կոնկրետ նշվում էր նոր մոդելի ներդրման անհրաժեշտությունը ինչու պայմանավորված, եւ ըստ էության այս նախագիծը ուղղված է այդ մոդելի կյանքի կոչելուն, որովհետեւ մենք էլ ենք համոզված, որ մեզ պետք է անկախ համանդրական դատարան, իսկ այն դեպքում, երբ որ համանդրական դատարանի դատավորների մի մասը մի ժամկետա պաշտոնավորում, մի մասը ժամկետա պաշտոնավորում, կա դատավոր ու մորոք գալիս է դատավոր ու այդ նույն դատավորի օրոք այդ նույն դատավորը գնում է, երբ որ նախագահը ըստ էության այս դեպքում մինչև 65 տարեկանը նշանակված, իսկ նախագահի դեպքում ինչքան էլ ասենք վարչական մակարդակում զուտ այնքան լծակներ կան կենտրոնացած, որ մյուս դատավորների իրենից անկախությունը շատ լուրջ կասկածի տակ է, եւ երբ որ ինքը հենց այդ դատավորների կողմից ընտրված չի։ Ձեր բուն հարցին ասելով, քանի որ դուք հարցերը կոնկրետ անձանց վերաբերել, այս նախագիծը անձերի մասին չի, այս նախագիծը ինստիտուտների արժանահավատության եւ այդ ինստիտուտների իրենց առաքելությունը
իրագործելու, իզորու լինելու մասինա, ուստի ներողություն կոնկրետ անձնական այդ մարդկանց մասով, թե ում վստահում եմ, ում չեմ վստահում, այս նախագծի քննարկման շրջանակներում ամենայն հարգանքով ձեր նկատմամբ նպատակարմը չեմ գտնում պատասխան։ Շնորհակալություն։